Kitchen Depot, սպասքի և խոհանոցային պարագաների անասելի մեծ ընտրություն և մատչելի գներ։ Եթե ցանկանում եք թարմացնել ձեր սպասքը, համեղ բաներ պատրաստել կամ խնջույք կազմակերպել ընտանիքի և ընկերների համար, ապա Kitchen Depot ձեր լավագույն ընտրությունն է։ Այս ամիս ձեռք բերեք խորովածի այս սարք, ընդամենը $39.99 հատակ մաքրելու հարմարանքը 12.99 թեյի բաժակների հավաքածուն, 2.99 սուրճի բաժակների հավաքածուն $5.99. Kitchen Depot, սպասքի ձեր ընտրությունը։